Fortuna-ի եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես նոր տարի ամռան, այսօր 5 տոմարով նոր տարի է եւ տոնը նշվում է միայն Լոռու մարզի Հարթագյուղ համայնքում, ընդ որում 9 տարի շարունակ։ Օգոստոսյան նոր տարվա մանդրամասները Գոհար Մովսիսյանի ռեպորտաժում։ Նավասարդյան տոնակատարությունների մեկնարկը տրված է Հարթագյուղը Լոռու մարզի միակ գյուղն է, որտեղ պահպանվել է նավասարդը տոնելու սովորույթը։ Սկիզբը դրվեց 2008 թվականին, երբ 5 տոմարով ազդարարվեց 4500 թվականը։ Այսօր արդեն հարթագյուղցիներն ու տոնելու եկած հյուրերը դիմավորել են 4509 թվականը։ Միջոցառման նպատակն է վերականգնել նավասարդի տոնը նշելու սովորույթը, այն կրկին բերել կենցաղ և դարձնել համապետական տոն։ Նավասարդի տոնի առիթով շնորհավորանքի հետ մեկտեղ տոնի մասնակիցները նշել են նաև հայ ժողովրդի նահապետ Հայկի հաղթանակը բելի նկատմամբ։ Մարինե Ստեփանյանը հարազատների հրավերով թորների հետ ժամանել է Երևանից, իր խոսքով ասած մասնակիցը դառնալու պատմական այս իրադարձությանը։ Տոնի խորուրդը բարու հաղթանակն է, ասում է հյուրը, բոլորին բարին ցանկանալով։ Թատերականացված ներկայացում Երևանի կինոյի և թատրոնի ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի սաների մասնակցությամբ մրցավազք, ուրախ երկուպար և իհարկե տոնական ավանդական ուտեստներ։ Մեկ բառով ասած, Հարթագյուղում նավասարդի տոնակատարությունը նշվեց հավուր պատշաճի։ Տոնական սեղանի շուրջ էլ տոնախմբության մասնակիցները գինով լի բաժակները բարձրացրին, օրհնելով բերքն ու ցանկանալով գալիք տարի ևս հավաքվել նույն տեղում՝ ի նշան միասնականության և հայկական ավանդույթների պահպանման։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, մոլորակ, Հարթագյուղ։ Շարունակում ենք թողարկում, այսօր նաև երիտասարդների օրն է, օրը տոն են դարձրել Վանաձորի Հայկի հրապարակում, ինչպես պարզել է Վաչե Մատինյանը։ Մասկենտրոնի հրապարակում նշել են երիտասարդության միջազգային օրը։ Վանաձորի սրտում մեկնարկած միջոցառումներին մասնակցում էին քաղաքային կառույցները, ովքեր ներդրում ունեն երիտասարդների ժամանցի, զբաղվածության և այլ խնդիրների լուծման ուղղված աշխատանքներում։ Մասնակիտական կողմնորոշման խնդիր ունեն այստեղ մեծ առումով, ունեն զբաղվածության խնդիր, որը ակնհայտ է, և ունեն ժամանցի կազմակերպման խնդիր։
չնայած վերջերս փոփոխություններ են տեղի ունեցել ժամանցային կենտրոններով եւ այլնով, ամեն դեպքում դեռ արկա են հիմնախնդիրները, դեռ կան հիմնախնդիրները, որոնք միտում ունի կառույցը եւ մնացած երիտասարդական կառույցները վերհանել եւ իրականացնել աշխատանքներ ի լուծում դրանց։ Երաշտական կատարումներ, գեղանկարչություն, նկարչություն, կավագործություն եւ այլ մշակութային միջոցառումները կեսօրից ներկայացնում են Վանաձորցի երիտասարդների աշխատանքներն ու ունակությունները, իսկ մասնակից հասարակական կազմակերպությունների տաղավարներում ներկայացված են այն ծրագրերը, որոնք ներկայումս ընթացքի մեջ են եւ խթանում են երիտասարդների մասնակցությունը տարբեր ծրագրերում։ Այն հնարավորությունները, որոնք տրվում են երիտասարդներին մեր ՀԿ սեկտորում, ներկայացնում են համագործակցության եզրերը, թե ինչ համագործակցության բաց տեղեր ունեն, որտեղ այլ հասարակական կառույցների հետ իրենք կարող են համագործակցել։ Մենք ընտրել ենք այսօր հենց արվեստի բնագավառը, կավագործություն, կերպարվեստ, երաշխիություն, դաշնամուր հատեսում եք։ Դրանով խթանում ենք նախ երիտասարդների ակտիվ երիտասարդների ներգրավել հասարակական կյանքի մեջ։ Երիտասարդության միջազգային օրը ընդունվել է ՄԱԿ-ի կողմից եւ առաջին անգամ նշվել 2000 թվականի օգոստոսի 12-ին։ Տոնի գլխավոր նպատակն է ամբողջ աշխարհում կառավարությունների կազմակերպությունների ուշադրությունը հրավիրել երիտասարդության հիմնախնդիրների վրա։ Վաչե Մատինյան, Արեն Ավայքյան, Հարություն Գյոզալյան, Մոլորակ։Տոն նաև Ստեփանավանում միայն թե վաղը եւ կրկին նվիրված երիտասարդների օրվան։ Ստեփանավանում ամռան ամենաթեժ օրը օգոստոսի 13-ն է։ Երիտասարդների օրվան նվիրված non-stop դիսկոտեկ DJ Արգիշտի մասնակցությամբ կիրակի 19:30-ին քաղաքի հրապարակում։ Սիրված ու հիթային երգեր, բարձր տրամադրություն, խելահեղ պարեր, մեկ խոսքով, երբ իրավիճակը տնօրինում են երիտասարդները։ Վերհիշում ենք, օգոստոսի 13-19:30, եկեք Ստեփանավան։ Թողարկման այս հատվածում տեղեկացնեմ, որ հավարտվում են Վանաձորի ծննդատան շինարարական աշխատանքները։ Նշենք, որ Վանաձորի ծննդատունը կառուցվում է Կարապետյանների ընտանիքի կողմից, ծննդատանը զուգահեռ ընդնանում է նաև հիվանդանոցային համալիրի շինարարության աշխատանքը։ Վանաձորում ակտիվ ընթացքի մեջ են հիվանդանոցային համալիրին կից ծննդատան կառուցման աշխատանքները։ Մարզին խիստ անհրաժեշտ այս կառույցի շինարարությունը կավարտվի մինչև տարեվերջ։ 2018-ի գարնան այն լիարժեքորեն կծառայի մարզի բնակչությանը, դառնալով հանրապետությունում բացառիկ կենտրոն մոր և մանկան առողջության համար։ Վանաձորի ծննդատան կառուցումը նախաձեռնել է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը, ֆինանսավորվում է Կարապետյանների ընտանիքի կողմից։ Առողջապահական համակարգի նկատմամբ հիմնադրամի ընդգծված ուշադրությունը արդեն տվել է բազմաթիվ արդյունքներ։ Հերթական այս ներդրումը մղձավանջից դուրս կբերի գործող ծննդատան աշխատակիցներին և այցելուներին, որտեղ գործունեություն ծավալելը հետ-սետ է դառնում է անհնարին։ Սա բավականին մեծ և լուրջ ծրագիր է Վանաձոր քաղաքի համար։ Պետք է նշեմ, որ ոչ միայն Վանաձորի, այլև ամբողջ մարզի համար, քանի որ բժշկական կենտրոնը ըստ էության համարվում է որպես մարզային կենտրոն։ Այն պայմաններով, որոնք որ այսօր գործում են Վանաձորի բժշկական կենտրոնի հատկապես ծննդատան մասնաշենքում, բարվող լինելուց մեղմ ասած բավականին հեռու են։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը շինարարական աշխատանքները պահում է ամենօրյա ուշադրության կենտրոնում։ Խիստ ուշադրություն է դարձվել շենքի սեյսմակայունությանը, հարմարավետությանը, շինարարական և կոսմետիկ հարդարման աշխատանքների ավարտին։ Ից հետո Կարապետյանների ընտանիքը կֆինանսավորի նաև անհրաժեշտ գերժամանակակից սարքավորումներով հագեցումը։ Ընդհանուր առմամբ շուրջ 3 միլիոն դոլար ներդրման շնորհիվ հնարավոր կլինի տեղում սպասարկել բոլոր տեսակի ծննդաբերություններն ու ծանր դեպքերը, հնարավոր կդառնա նվազագույնի հասցնել հաճախակի դարձած Երևան տեղափոխումը։ Շահագործումից հետո մենք ունենալու ենք ժամանակակից սարքավորումներով և պայմաններով բավարարված բժշկական կենտրոն և հատկապես մանկաբարձրագինեկոլոգիական բաժանմունք, որը արդեն շատ մեծ առաջընթաց է առողջապահության որակի բարձրացման և մատչելության հետ կապված։ Բավականին մեծ և լուրջ նվեր է մարզի ազգաբնակչությանը և առողջապահության համակարգին, որի համար մենք մեր խորը շնորհակալություն ենք հասնում Կարապետյան ընտանիքին։ Շինարարները ծննդատան կառուցման հիմնական գործն արդեն ավարտել են, ներկայումս իրականացվում են ներքին հարդարման և կահավորման աշխատանքներ։
կատարվում են արդեն վերջնական աշխատանքներ, դռներն ենք տեղադրում, ներկայարական վերջնական աշխատանքներն ենք արդեն ուրեմն կատարում, սպասում ենք արդեն շենքի սարքավորումների բերելուն ու տեղադրելուն, հիմնական աշխատանքները վերջացած է։ Մարզի գլխավոր ծննդատան շինարարության ավարտից հետո ծննդօգնության որակը անհամեմատ կբարձրանա։ Այս ամենին զուգահեռ իրականացվում են նաև ծննդատունը նոր կադրերով համալրելու աշխատանքներ, որակյալ կադրերին խրախուսելու և լավ մասնագետներով զինվելու անհրաժեշտության մասին ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը խոսել էր նաև ամիսներ առաջ։ Նա նույն հետևողականությամբ վերահսկում է գործընթացը, որպեսզի օր առաջ հնարավոր դառնա այդքան սպասված կառույցի գործարկումը։ Սարգիս Գոքորյան, Մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, մաղթում եմ ձեզ օրվա հաճելի շարունակություն և հաճելի հանգստյան օրեր։